Մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի գործընկերներ, իմ հարցը նույնպես ուղղված է էկոնոմիկայի նախարարին։ Պարոն Պապոյան, վերջին երկու օրվա ընթացքում այստեղ արդեն բավական նարկվեց էլեկտրամեքենաների հարցը, բայց ես ուզում եմ նորից այդ հարցը տալ, մասնավորապես հարցը ինչի մասին է։ Ուրեմն շուրջ իմ ենթադրությամբ շուրջ 1000 քաղաքացի կլինի, ովքեր որ մեքենա են գնել անհատապես ոչ թե դիլերներից, այն ակնկալիքով, որ այդ մեքենաները կհասնեն հունվար ամսվանից հետո, հունվարի 1-ից հետո, և կամ ձեռք են բերել և այդ մեքենաները հասել են արդեն իսկ, բայց քանի որ 8000-ի քվոտան սպառված է, սպասում են որոշ մաքսային կետերում կամ այլ տեղերում, սպասում են, որպեսզի հունվարի 1-ից հետո նոր իրականացնեն մաքսաձերծումը։ Խնդիրը, ես որևէ, ուրեմն խնդիր չունեմ որևէ կերպ սահմանափակելու տարեթվերի մասով, բայց խնդիրը այն է, որ այս քաղաքացիները կառավարությանը, պետությանը վստահել են, իմացել են խաղի կանոնների մասին, և ենթադրվում է, որ վաղվա կառավարության նիստում այս հարցը պետք է քննարկվի և ընդունվի, և մեծ հաշվով հարցն այն է, թե արդյոք այս մարդիկ կարող են ակնկալել, որ իրենց նկատմամբ արդարություն կլինի, թե ոչ։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պան Բաբայան հարցի համար, իրականում ես այդ թեմային ուզում էի անդրադառնալ իմ վաղվա եզրափակիչ ելույթում, որովհետև այդտեղ հայեցակարգային կարևոր հարց կա, բայց քանի որ անդրադարձակ այսօր պատասխանեմ, երեկ պարոն Թորոսյանի և ձեր կողմից հարցը բարձրացնելուց հետո ես եկել եմ որոշմամբ, որ մենք այդ երկու տարվա սահմանափակումը չենք կիրառի, այսինքն հունվարի 1-ից կիրականացնենք որոշում, ինքս համաձայն չլինելով դրա հետ, ձեզ ուղիղ ասեմ, բայց նաև ուզում եմ ասել, թե ինչու ես այնուամենայնիվ այդ որոշումը կայացրեցի, որովհետև կարծում եմ, որ մեր պետական մարմինները ճիշտ չեն կոմունիկացրել հարցը, և միայն այդ պատճառով մենք պետք է այդ որոշումը կայացնենք դրա հետ համաձայն չլինելով, բայց ուզում եմ ասեմ նաև, որ պետք է արձանագրենք, որ 25 թվականի քվոտաները բաժանվելու են հետևյալ տրամաբանությամբ 5000 մեքենա քվոտա կտրվի քաղաքացիներին, 3000-ը կտրվի դիլերներին, այսինքն այն պաշտոնական ներկայացուցիչներին, ովքեր իրենց հետ բերում են նաև ծառայություններ, հակառակ դեպքում մենք էլեկտրոմոբիլներ կունենանք, նրանց սպասարկող ենթակառուցվածքը չեն կունենա, բայց ընդհանուր առմամբ այն ինչ որ վաղը պիտի ասեի, հիմա չգիտեմ ինչքանով այսօր կստացվի ասել, ես էլի ուզում եմ ասել, որ այս շատ հարցերում և բազմաթիվ հարցերում մենք ստիպված ենք կայացնել իմ կարծիքով ոչ ճիշտ որոշումներ, որովհետև նախկինում մեր կայացրած որոշումները բավարար չափով համապատասխան չեն եղել պետականության տրամաբանությանը, և մենք անընդհատ այս ցիկլի մեջ ենք, մի հատ որոշում ենք կայացնում, որը բավարար պետական և ինստիտուցիոնալ չի, հետո դրա արդյունքում կայացնում ենք հաջորդ որոշումը, որը էլի պետական և ինստիտուցիոնալ չի, հետո դրա արդյունքում 4-րդը, 5-րդը, 6-րդը, և ես ուզում եմ անկեղծ իմ նաև մտահոգությունը արտահայտել այս առիթով, լինելով կառավարության ղեկավար, ես կարծում եմ, որ մի X պահի պետք է այս աշխատավոճը դադարեցնել, որովհետև այսպես պետություն մենք չենք կառուցի, որովհետև ասենք դե այսօր եղանակը լավ է, եկեք սենց որոշենք, այսօր անձրև եկավ, եկեք հակառակը որոշենք, և հետո էլ գանք ասենք, բա բյուջեի եկ, բա թոշակը ինչի ացածր, բա ես ինչի ացածր, բա այն ինչի ացածր, տպավորությունը այնպիսին է, որ մենք այնուամենայնիվ ինձնից սկսած, ես վաղ իմ ելույթում դրան ավելի մանրամասն կանդրադառնամ, մենք ընդհանրապես որպես պետական ինստիտուտներ և նաև որպես հանրություն, որպես քաղաքացիներ, դեռևս մեզ համար պարզաբանված չէ պետություն և պետական համակարգի աշխատանք հասկացությունը, նույնիսկ պետական աշխատողներ, ասում եմ ինձնից սկսած, մյուսներով վերջացրած, և սա շատ ֆունդամենտալ պրոբլեմ է, բայց չեմ ուզում առաջ անցնել,
ասեմ ձեր բարձրացած կոնկրետ հարցը, ես համարում եմ, որ մենք պետք է չուզենալով լուծենք, որովհետև ի սկզբանե մեր պետական կոմունիկացիան եղել է ոչ ճիշտ, և դա միակ պատճառն է, որ մենք այդ որոշումը պետք է կայացնենք։ Ասեմ, որ ես համարում եմ, որ դա սխալ որոշում է, բայց քանի որ սխալ կոմունիկացիա եղել, մենք պետք է սխալ որոշում կայացնենք։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն։ Ես լիովին համաձայն եմ, որ այդ որոշումը ինչ որ կերպ տարեթվերի սահմանափակումով արժեր ընդունել, ուղղակի խնդիրը այն մի հատված քաղաքացիներն էին, որոնք իրազեկվելու հնարավորություն չէին կարող ունենալ, ընդհանրապես սա, և օգտվելով առիթից նաև, քանի որ ասեցիք դիլերների մասին, ովքեր որ ծառայություն են մատուցում, կուզենամ, որ այդ դեպքում շատ ավելի հստակ դա ֆիքսվի, որովհետև կան դիլերներ, մասնավորապես չինական մեքենաների ներմուծողներ, որոնք որևէ կերպ ծառայություն չեն մատուցում, և այդ մեքենաների ծառայություն հետագա սպասարկումը լրջագույն խնդիրներ կարող է ունենալ, և օգտվելով առիթից ևս մեկ բան ասեմ, որ այս պահին արձագանքի կարիք չկա, բայց կարծում եմ, որ սա շատ կարևոր հարց է նույնպես, այդ մեքենաների 5 տարի հետո, թե քանի տարի հետո, երբ որ մարդկոցների ուտիլիզացիայի խնդիրը կառաջանա, կարծում եմ արդեն իսկ, և կան արդեն իսկ մեքենաներ 10-15 տարեկան, որ քիչ թվով, բայց կլինեն, այդ կարգավորումը նույնպես արդեն մշակել հանձնարարի համապատասխան գերատեսչություններին, որպեսզի ունենանք, ավարտում եմ, քանի որ այդ մեքենաները չունենալով որևէ տեսակ արտանետումներ, նույնպես վճարում են բնապահպանական հարկ, որը պետք է վաղամիսօր ծառայի հենց այդ նպատակին։ Շնորհակալ։ Հա, բայց պետք է հասկանանք այդ բնապահպանական հարկը ինչքան է համարժեք։ Հեսա կմշակենք, և կլինի շատ լեգիտիմ տեսակետ, որ այդ մարդիկ, որ 5 տարի առաջ ներմուծել էին, չգիտեին, որ տենց հարկ պետք է վճարեն, ու և մենք սենց անդատ ցիկլի մեջ կնգած, այս փոսի մեջ սենց բան կանենք, տեղապտույտի մեջ կնգնենք։ Ես ուրիշ բան եմ ասում, պարոն Թորոսյան, տեսեք, դուք բարձրացրիք ճանապարհատրանսպորտային պատահարների հարցը, մինչև հիմա մեզանում գնահատված չի, տեղ հին ավտոմեքենաները ինչ դեր ունեն։ Որովհետև մեքենան կարելի է նորոգել, մեքենան կարելի է նորոգել, մեքենան կարելի է նորոգել, մեքենան կարելի է 10 անգամ նորոգել, բայց մեր մոտ մեքենաները նորոգվում են 100, 200, 300, 400 անգամ, և նա ոչ որ շատ դեպի մեր փողոցներում տասնյակ հազարավոր մեքենաներ են շրջում, որոնք ժողովրդական լեզվով շատ ճիշտ անվանում են տալիս, անիվներով հազար ներողություն դագաղ։ Հիմա եթե կառավարությունը որոշում կայացնի, ասի անիվներով դագաղը հանում ենք, մենք շատ լեգիտիմ փաստարկ կլինի, բայց մի րոպե, այդ մարդիկ 10 տարի առաջ չեն իմացել, որ 15 տարի հետո պետք է Հայաստանում անիվներով դագաղները արգելվեն, ուրեմն բոլորս դեպի անիվներով դագաղներ, այսքան բան, շնորհակալություն։